Այսօրելի ես եմ ձեր օպերատորը, ու ես ընկել եմ առաջ պլանից, մարիկից ես առաջ եմ ընկել, ու ինքս եմ ձեր համար նկարում review Faberlic-ի հիասքանչ պրոդուկտներից մեկի համար. Faberlic-ի Sculptra պրոտեինը, սպիտակուցը, որը ես ինքս եմ պատրաստում ու օգտագործում. Ամենակարևորը բանը, որից պետք է սկսեմ, այդ այնա, որ ինք իր մեջ պարունակում է whey սպիտակուց, հեսա, whey. Ու այս սպիտակուցը պատասխանատու է մկանների վերակազմավորման ու վերականգնման համար, հետևաբար եթե դուք պրոֆեսիոնալ սպորտով չեք զբաղվում, ես խորհուրդ չեմ տալիս առնել այս սպիտակուցը Sculptan, ավելի լավ առեք Faberlic-ի մյուս պրոտեին վիկակտելները, որոնք իրենց մեջ ունեն կոլագեն սպիտակուց, որը ավելի շատ առողջության համար է լավ։ Ուրիշ բան, որ պետք է նշեմ, այդ այնա, որ մի պորցիայի մեջ, այսինքն 30 գրամի մեջ, 30 գրամի մեջ ինքը իր մեջ ունի 21 գրամ սպիտակուց։ Այդ բավականին շատ է։ Իր որակով, այսպես ասած, իր վարկանիշով ինքը համապատասխանում է համաշխարհային ամենամեծ բրենդներին, օրինակ whey սպիտակուցը, mass սպիտակուցը կամ combat սպիտակուցը։ Այդ դրանք բոլորը շատ մեծ համաշխարհային սպորտային սննդի ընկերություններ են, ու որակով ես մի փոքր կարդացի էլի, հետևում ամեն ինչ լավ նկարագրված է։ Որակով Faberlic-ի Sculptan ոչ մի բանով հետ չի մնում այդ համաշխարհային ընկերություններից։ Առաջին անգամ եմ առնում հենց այս մոդելը, ճիշտ խնդրում էլի, որ առնեն, բայց նայելով արդեն իր խարակտերիստիկաները կարդալով շատ գոհ եմ։ Так, էլ ինչ կարևոր բան կար այնտեղ արտիկուլա կոչվում։ Արտիկուլը 15711 ոտ